Kirili haline gittiler. Այսօր մեր երկրորդությունը եւ ատիկակարից գնամ վստահեցնեմ, որ վերջինը չէ, հայկական վերածնունդը որոշած է մինչև Հայաստանի ռեժիմին, աղդոտ, գեղդոտ ռեժիմին փոխարինումը մենք պիտի շարունակենք մեր պայքարը։ Այո։ Հայաստան! Հայաստան! Ուրեմն երկու բառ ասեմ մեր հայկական վերածնունդի գաբակցությամբ, քանի մարդիկ կան, որ նոր են եւ չեն գիտեն ով են, ինչ են, երկու բառով բացատրեմ։ Հայկական վերածնունդը քաղաքացիական շարժում է, որ կնպատակատրի սադարել Հայաստանի մեջ ճշմարիտ ներկայացական կառավարության եւ օրենքի գերիշխանության առաջացմանը։ Ան հետամուտ է սպիրկի կողմէ առավելագույն հանձնարարության երաշխավորելու համար ապահով, հզոր ու փառքված հայկական պետությունը։ Շարժման մասնակիցները կհավատան, թե այս նպատակին կգրնանք հասնել զուգ ճանապարհներով։ Առաջին սպիրկի վերակազմավորմամբ, այնպես բարելավելով անոր մարդկային ներուժի օգտագործումը, որ օժանդակի Հայաստանին հաղթահարելու ներքին եւ արտաքին մարտահրավերները։ Հայկական վերածնունդ միջազգային շարժման ներկայացուցիչները իրենց խորին ցասումն ու վրդովումն են արտահայտում Շուշի առանցնագի գումարտակի հիմնադիրներից մեկի Հոհիտա անդամ Պրոշկյանի համայնքի գյուղապետ Հրաչ Մուրադյանի սպանության առընթությամբ եւ իրենց ցավակցությունն են հայտնում սպանված ազատամարտիկի ընտանիքի անդամներին եւ մտերիմներին։ Լինելով Սիրիայից ներգաղթած ընտանիքի զավակ, Հրաչ Մուրադյանը հայոց պատմության էջերում իր հերոսական պայքարի գնի կտրեց ոչ միայն որպես արցախյան հերոսամարտում աչքի ընկած անհատ, այլև որպես հայրենիքի նվիրված քաղաքացի, գյուղապետ, որը պայքարում էր հայրենի փոքրիկ հողագդորը պահպանելու եւ շենացնելու համար, որի անգաշար քաղաքական հայացքների գործունեության եւ դիրող իշխանությունների դեմ ըմպոտ դիրքի համար ներկա հանցավոր համագարկի ներկայացուցիչների կողմից նրա ղեկավարած փոքրիկ համայնքն անվանել էր դաշնակցական որջ։ Նա հաջող ստիպված էր արձագանքման գնալ գիրող կրեա օլիգարխիկ վարչակազմի ապօրինությունների հետ, փորձելով որպես գյուղապետ անաչար եւ արդարացի մոտեցումներով լուծել իր վստահությանը հատկացված գյուղի առօրյա դժվարին խնդիրները։ Ազատամարտիկն ընկավ ոչ թե պատերազմի ընթացքում թշնամու կողմից ստացած գնդակից, այլ դարձավ ներքին նենգ ցավակցության նշանակետ։ Ներկայիս իշխանության կողմից հռչակված ճագերդյալ ապահով Հայաստանում գնալով նոր տապ են ստանում տնտեսական հանցավոր մենաշնորհային ոտնձգությունները, քաղաքացիներին բռնությունների ենթարկելու անբադիժ դեպքերը, անհատի ազատազրկման եւ քաղաքական սպանությունների համաճարակը եւ այս ամենը կատարվում է քրեական դար բարունակող Վերնախավի կողմից խրախուսվող օրենքի առջև անավասարության եւ պատասխանատվության լիակատար բացակայության մթնոլորտում։ Հայկական վերածնունդի ներկայացուցիչները Հայաստանի կառավարող իրավապահական մարմիններից պահանջում են բացահայտել ազատամարտիկ Հրաչ Մուրադյանի սպանության մանրամասները եւ ընդգծում են, որ այս ոճրագործությունը, ինչպես նաեւ բազմաթիվ նմանատիպ հանցագործություններ հանդիսանում են իշխող Վերնախավի կողմից հրահրվող անօրինականությունների եւ անպատասխանատվության ներկայիս կարգավիճակի արդյունքներն ու հետևանքները։ Վերոհիշյալ հայտարարությունը վավերացված է հայկական վերածնունդի Լոս Անջելեսի, Տորոնտոյի, Փարիզի, Պրահայի եւ Լիբանանի մասնաճյուղների ներկայացուցիչների կողմից։ Հիմա ես ուզում եմ Հրաչ Մուրադյանի հիշատակին մի վարյան լրություն բայել։ Շնորհակալություն։
Շնորհակալություն։ Հիմա ես խոսքը դալիս եմ իմ ընկերուհիս Հարգելի հայրենակիցներ, Վսեմափայել պարոն դեսպան Վիգեն Չիթեչյան, այսօր 2013 թվականի ապրիլ 7-ին մենք նորից միասին ենք Փարիզի մեջ Հայաստանի դեսպանատան առջև մեր զորակցությունն ու միաբանությունը արտահայտելու համար Հայաստանի ժողովրդին, նրա կատարած ընտրությանն ու Հայաստանի Հանրապետության օրինական նախագահ Ռաֆի Հովհաննիսյանին։ Շուտով ապրիլ 9-ին տեղի կունենա Հանրապետության քաղաքացիների վստահության քվեն շահած Ռաֆի Հովհաննիսյանի երթմնակալության արարողությունը։ Որպես Ֆրանսիայի հպատակ, բայց իրավատեր ու հաղթանակած հայեր, մենք եւս միանում ենք այդ արարողությանն ու խոստանում, վստահեցնում, թե պատրաստ ենք մեր բոլոր ջանքերն ու եռանդներ դնել նոր Հայաստան, ազատ Հայաստան, անկախ Հայաստան, ժողովրդական Հայաստան, իրավական Հայաստան, վերադարձի Հայաստան ստեղծելու գործին։ Մենք նաև մեր բողոքի ձայնն ենք բարձրացնում Հայաստանում իշխանությունը տասնամյակներ շարունակ ապօրինաբար զապթած դրածո սատրապների օրինազանցությունների դեմ։ Հայաստանը վախի ու խավարի մեջ պահող քրեա օլիգարխիկ իշխանության դեմ։ Մենք մեր ցածումն ու զայրույթն ենք հայտնում նաև այն ապօրինությունների ու ոչրագործությունների դեմ, որով Հայաստանի դրածո իշխանությունները շարունակում են սաստել իր ազատագրական պայքարի համար ոտքի ելած ու ազգային զարթոնքն ապրող հայ մարդուն։ Հրաչ Մուրադյանի սպանությունը համարելով քաղաքական սպանություն, երիցս հորդորում ենք առայժմ գործող իշխանություններին վերջ տալ բռնարարքներին, որովհետև թե Վահե Ավետյանի ծեծամահը, թե Պարույր Հարիկյանի դեմ կատարված մահափորձը, թե Հրաչ Մուրադյանի սպանությունը, թե Ալեքսանդր Վարպետյանին օդակայանի մեջ բանտելը եւ թե Հայաստանի մեջ տարիներ շարունակ մոլեգնող մյուս ոչրագործությունները միայն ու միայն արտահայտելով իշխանությունների անզորությունը միևնույն է մնում են ոչրագործություններ, որ վաղ թե ուշ օրենքով դատապարտելի են։ Ուրեմն հորդորում ենք ավելի չծանրացնել ձեր հանցանքը, այլ ձեր հոգեվարքն ու վերջն ապրել արժանապատվորեն եւ առանց կտրուկ ջրաձգումների։ Տարաշխարի հայությունն այլևս արթնացել է։ Օր-օրի ավելանում է նաև սփյուռքահայության վճռականությունը, որ այլևս չի մարելու, որովհետև մեզ ոգեկոչողները մեր այն հերոսներն են, որ ոչ միայն արտաքին թշնամու գնդակի ծովեցին, այլ որ շատ ավելի սոսկալի ու ամոթալի է ներքին, հայրենական, սեփական։ Մեզ ոգեկոչում է նոր Հայաստանի վճռական ժողովուրդն իր առաջնորդով իդեմս Ռաֆի Հովհաննիսյանին։ Մեզ ոգեկոչում է Հայաստանի ինքնասեր ու արժանապատիվ ժողովուրդն իր զինվորներով իդեմս Ժիրայր Սեֆիլյանին։ Մեզ ոգեկոչում է մեր նախնիներից ստացած այն պատգամը, որ Չարենցի հանճարով ձևավորվեց ու դարձավ բոլորիս ուղեցույցը։ Ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Բոլորին կներեք, որ իմ համար ավելի հեշտ է ֆրանսերեն խոսալ, բայց մի երկու խոսք հայերեն կասեմ խոսակցությունին։ Merci. Et comme Lilith vous l'a dit, je suis conseiller municipal UDI d'Alfortville. Je tenais à être présent aujourd'hui parmi vous pour témoigner des problèmes démocratiques en Arménie, quelles que soient les appartenances politiques de chacun. Il est anormal qu'en Arménie ou dans quelques autres pays dans le monde, la voix du peuple soit ainsi dénigrée. Comment est-ce qu'on peut accepter la situation d'un pays qui depuis près de 20 ans, plus de 20 ans maintenant, est devenu indépendant? On a donné la voix au peuple qui ne l'avait pas pendant toutes ces années sous l'Union soviétique, mais qu'est-ce qu'on a gagné? On donne souvent en exemple les Juifs et les Arméniens, en tout cas on les compare, mais quand dans un pays, en Israël, les Juifs reviennent, en Arménie c'est le contraire, les Arméniens partent. Il suffit de se poser une question simple, est-ce que la situation est satisfaisante en Arménie aujourd'hui? Si les Arméniens partent aussi nombreux, et moi j'en connais aussi de ma famille qui sont partis d'Arménie pour venir en France, entre autres, est-ce qu'on peut être satisfait du régime politique?
Je ne comprends pas qu'aujourd'hui, et encore il y a un mois, les gens se rassemblent petit à petit de plus en plus nombreux à Paris et dans d'autres pays où la diaspora est implantée, et qu'un ambassadeur, qui est censé écouter les Arméniens de France, refuse de recevoir les personnes ici présentes aujourd'hui et ne laisse même pas les représentants de notre groupe lui déposer une simple lettre. Apparemment, les Arméniens de France et des autres pays de la diaspora sont appréciés quand on nous demande d'aider. Ça pour Yamat, problème Tchika, Français, Gat et Oudishterik, tout va bien. Par contre, quand c'est pour la démocratie, quand on n'est pas d'accord, alors là, surtout, il ne faut pas nous écouter. Alors ce que je ne comprends pas, c'est que quand il y a des fraudes avérées dans un pays, qu'il y a des représentants, des observateurs soi-disant, dont des grands amis de l'Arménie, je vais le nommer quand même si je ne sais pas ce qu'il y a fait là-bas, Monsieur René Rouquet, grand ami de l'Arménie, qui est observateur là-bas, qui dit avoir fait beaucoup de bien pour l'Arménie, mais j'ai pas l'impression que pour la démocratie arménienne, il ait vraiment été très utile. J'espère du fond du cœur qu'on va finir un jour par retourner les choses, c'est-à-dire que l'Arménie arrêtera d'être un pays d'émigration d'où les Arméniens partiront, et pour devenir un pays d'immigration au bon sens du terme. Où... Est-ce que ça fonctionne bien? Le plus important, j'ai rien pourtant. Le plus important, c'est de construire un pays pour lequel beaucoup se sont battus afin qu'il soit indépendant. Beaucoup ont versé leur sang pour le Karabakh, mais où est-ce qu'on en arrive aujourd'hui? Donc ce que j'aimerais, moi, du fond du cœur, c'est que l'ambassadeur d'Arménie en France, qui est soi-disant notre représentant, le représentant de l'État arménien, et au moins, c'est le minimum, accepte de recevoir une délégation de notre groupe pour parler démocratiquement entre Arméniens. On n'est pas là pour l'agresser. Je tiens d'ailleurs à saluer les forces de l'ordre françaises, que je respecte énormément, qui font leur travail, mais je suis surpris de leur nombre et du nombre de vos camions, très sincèrement, et qu'on soit aussi éloigné de l'entrée de l'ambassade. Je ne pense pas qu'on ait l'air agressif. Donc ça démontre la façon dont on est traité par le régime arménien, et j'espère du fond du cœur qu'ils vont finir par nous entendre et que le 9 avril, les gens seront nombreux dans la rue et qu'enfin on arrivera petit à petit, mais j'espère quand même le plus vite possible, à avoir un vrai régime démocratique en Arménie. Je vous remercie. Սիրելի հայրենակիցներ, ուրեմն դուք չկարծեք, որ մեր այսօրվա այս հավաքույթը նահանջել է, այդ դեսպանատունն է մեզնից նահանջել, իրենք են հետ քաշվել և հաջորդ անգամ մեզ ավելի մեծ տարածք են տալու, երևի ամբողջ փողոցը։ Սա առաջին խնդիրն է, որ ուզեցի ձեզ զգուշացնել, դեսպանատունը նահանջում է, այսինքն իշխանությունը նահանջում է, սա մեկ։ Երկրորդը, ես պետք է իմ խոսքը դարձյալ այս անգամ էլ գրավոր ասեմ, քանի որ այս իմ ելույթից հետո այս խոսքը պետք է հրապարակվի, ինչպես և անցյալ անգամվա իմ ելույթը հրապարակվեց բազմաթիվ ազնիվ հայկական մամուլում, Սփյուռքի։ Հայաստանի Սահմանադրության երկրորդ կետը այն մասին, թե իշխանությունը պատկանում է ժողովրդին, նույնպիսի հատկակապություն է, որպեսզի այն կարգախոսը, թե իբր Սովետական միությունը ամենադեմոկրատական երկիրն է ամբողջ աշխարհում։ Այս ամենը հիշեցնելով, սիրելի բարեկամներ, ուզում եմ միայն ասել, թե մեր ժողովուրդը կարծես հրաշքով դարձյալ արթնացավ ևս 2 տասնամյակ տևած իր փորը քնից։ Համարձակվեց ոչ միայն տեսնել, այլև բողոքել Հայաստանի մեջ մեր ջրի ակունքը կալնած եռակույն դրակոնի անիրավությունների դեմ։ Եվ ոչ միայն բողոքել, այլև հպարտորեն իր մեջքը ուղեղելով հաշիվ պահանջել ոճրագործ իշխանություններից, որոնք օրըստօրեն
ծրագրված գործողություններով հայաթափում են Հայաստան պետությունը, օրստորը նախապատրաստում են ռուսական կայսրության նախագծով 1920 թվականից հետո երկրորդ անգամ հային զրկել իր երկրի սեփականության տերը լինելու իրավունքից։ Notre mouvement Renaissance arménienne fonde son action sur 3 convictions. Seul le renforcement de la cohésion sociale et nationale pourra maintenir la nation. Բաժակդ բեր, սարկեմ ընկեր, մենք նույն ճամփով ենք այլելու, մենք նույն լեռներն ենք բարձրանում և նույն կյանքով ենք ապրելու։ Բաժակդ բեր, սարկեմ ընկեր, մենք մեր կենացն ենք խմելու, կարմիր արյանը մեջ թաթախված, մերին երգերն ենք երգելու։ Բաժակդ բեր, ավագ ընկեր, մենք քո կենացն ենք խմելու, այս ազգը որ փնտրում է դեռ, քո հետքերով է գտնելու։ Քո հետքերով նոր ճանապարհ, քո խոսքերով ճշմարտություն, մեր սեր այս ազգի պայքար, պայքարը որ կծնի ազատություն ու սեր, արդարություն անստվեր եւ իրական հույսեր։ Չի ցամաքի ոչ մի աղբյուր, ոչ մի ծաղիկ չի թառամի, ոչ մի մանուկ չի թախծի, քանզի խենթերն են ապրելու։ Իսկ ով խենթ չենա, մեզ հետ կենաց չի խմելու։